չէ բրեկին նստել է գնացել ենք, չէ՞, որ ավտոուսուցման կենտրոնն է, ում որ գրած է Ուչեդնի ուսուցողական, չէ՞։ Եվ այսպես պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, ավտոուսուցման դասատուի մոտ գալիս է մի աղջիկ, որպեսզի սովորի ավտո քշել։ Միշտ ուշանում են աղջիկները։ Մագ լսենք, չկա, չկա։ Ապի միշտ պարձ երի բարի, այս կանքը, ընդ միշտ ոտքիս երազներիս, աշխարում, շունչ նուր երկիս, չէ որ դա է մնայում, մի օր մերնը։ Ովա։ Ովա։ Բադով ես։ Կատակ չեմ անում, ովա։ Ա, դու ինձը չես ճանաչում, ոնց ասեմ ովա։ Բա որ չեմ ճանաչում, ոնց ասեմ ովա։ Ա, դու մոզգ ես լրիվ, մոզ։ Եկացերինա։ Շատ հաճելի է, ես էլ ձեր դասատուն եմ ավտոուսուցման։ Ովա։ Եկացերինան։ Ճիշտ, արա, որ ասեմ մոզգ ես, մոզգ ես։ Արա չէ, նախ, ընկեր Կարեն։ Արա, դու ինչ ընկեր ինձի, Կարեն։ Նետ, անցեք նստեք ավտոմեքենան։ Նստեմ ավտո։ Նստեք։ Ծանոթացեք, սա ավտոմեքենա։ Երկոտ կրեսլո միա ձիվան։ Շուրնալնի ստոլիկ չկա։ Սես մի քիչ գեղոյա, գիտես։ Անդուրա։ Լսեք, սա ավտոմեքենա ծանոթանանք, հա։ Մեյա։ Սա ռեկն է։ Սա բենզինի ցուցիչն է, սա արագության ցուցիչն է, սա աջ և ձախ թարթիչներն են, սա։ Այս ավտո քշել եմ սովորում, թե հայրեն։ Լավ։ Սա ручной тормоз, да? Да, вот так, продолжай, продолжай. Са бардачок, да? Бардачок, да? Са гази педаль, да? Са гидем, са гази педаль, да? Са луиси педаль, да? Са джири педаль, да? Бабан, урен, лифти педаль, урен. Ոչ ժուրնալնի ստոլ, ոչ լիֆտի պեդալ։ Անկապ չի մի տեսակ, կոկարձքով տես չի։ Չէ։ Չէ։ Ամրագոտ ինգցեք սկսենք, հա։ Ասկտա։ Այս սանեց ունեմ, գիտես չէ։ Ես սանեց ունեմ, իմենի վրա գրացա մի սմայք, որ սենց առաջ ես գալի, ավտո չկա կպած հետևից։ Լավ։ Դու գիտեք ուր եք եկել։ Ինչ մոմենտով։ Ես Հայլին, ինչի համարա։ Կսվելու։ Ոչ։ Դեմը պարելու։ Ոչ։ Լողանալուց հետո գոլոշիով մատով խաղալու։ Ոչ։ Ուրեմ ես Հայլին նրա համարա, որ հետևը տենաս։ Ես եմ հետևը տեսել եմ, դու մտացա։ Դու գիտեք այս ուն ընդհանրապես ինչ է նշանակում։ Սկզբից չգիտե, բայց հիմա որ հետդ խոսացի իմացա։ Եվ ի՞նչ։ Ուլ։ Ոչ։ Ոչ, ոչ ույով չի գրվում։ Այս ուն ինչ է նշանակում։ Ուստա։ Ոչ։ Ուսպյանսկայա։ Ոչ։ Հարթուկ։ Հարթուկը ույով չի։ Այ հուճուկ։
Ոչ. Ուֆ, տո մեքենա։ Ոչ, ուսումնական։ Իան ինչ։ Այսինքն դու ուսանում ես, իսկ ես ձեզ սովորացնում եմ։ Ա դես ես գիտեմ, ես չի որ չգիտեմ։ Ես պրոստո ռուսախոս եմ։ Օ։ Հա, ես ռուսերեն ավելի շատ գիտեմ, էլի։ Դե ռուսերեն ասեք։ Ռուսերեն։ Ինչ գիտեք։ Ասում եմ, вот это сидельник. Это сид, это парбрис. Это парбрис. Это скорость. Это скорость, это боковой айлы. Боковой айлы. Это зажигалка. Գիտեք, գիտեք, լավ, լավ, լավ։ Լավ, դա տեսնենք ավտոճանապարհային նշաններից ինչ գիտեք, հա։ Հա, իհարկե։ Տեսնենք։ Սորենք։ Հարցրենք ձեզ։ Ինչ է սա։ Սիգնալ չի կարելի տալ։ Այսինքն։ Այսինքն ոչ պիպիպին։ Լավ, մյուսը։ Սա ինչ է։ Սա տոլի նշանը։ Այսինքն։ Այդ տոլի աչ, տոլի ձախ։ Չէ։ Լավ, հաջորդը։ Իսկ սա։ Սա օղորմի։ Հետո։ Իսկ սա։ Սա։ Սա օգնեք, որպեսզի մարդը զոնցիկը բարձրացնի։ Չէ, կարմիրա, մի օգնեք, թող ինքը իր զոնցիկը բարձրացնի։ Կարմիրա։ Լավ, հաջորդը։ Իսկ սա։ Սա նշանակում է, որ դու կարող ես աստիճանները եւ հետևանց գնալ։ Դա քրքիր է, հաջորդը։ Իսկ սա։ Ես սան շնակում եմ, բեր քորեմ մեշկդ, բեր քորեմ։ Ճիշտ է դա։ Իսկ սա։ Զան շնակում եմ կանգնի ստոր։ Չես։ Ես գիտեմ, գիտեմ, գիտեմ իհարկե։ Լավ, լավ, իսկ սվետաֆորի գույները գիտեք, ինչ է նշանակում, եւ ինչ։ Կարմիր գույնը նշանակում է թող գնան կարմիր ավտոները։ Կանաչ գույնը թող գնան կանաչ ավտոները։ Դեղին գույնը թող գնան այն մարդիկ, ովքեր չիշիկ ունեն։ Մի բան հարցնեմ։ Հա։ Ինչի համար եք դուք ավտո քշել սովորում։ Ոյ։ Ես մի հատ երազանք ունեմ։ Ուզում եմ տաքսի սերվիս բացեմ։ Տաքսի սերվիս։ Տաքսի սերվիս Եկատերին։ Եկատերին։ Տաքսի սերվիս Եկատերին։ Տաքսավատ են կանոն որ հասցնենք ծերը ծերին։ Բարձր։ Դե ինչ, ես ձեզ շնորհավորում եմ, դուք շատ հաջող հանձնեցիք քնությունները։ Չէ լուրջ։ Այո։ Վերջ։ Վերջ։ Երևանում քշելու համար այսքան հերիք է։ Լավ։ Եղա։ Շնորհակալություն։ Գնամ։ Այո։ Բայց կոնա վերջում մետ խորուրդ բան։ Խորուրդ, խորուրդ, իհարկե խորուրդ։ Միշտ հիշեք, որ խմած ղեկին չի կարելի նստել։ Իանի ինչ ասիր։ Զատո պետք է խմած լինես, որ ես փափուկ տեղը թողած հելես դեսս ղեկին։ Շնորհակալություն Գարիկին։ Այսօր այսքան է, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ Շանթի եթերում։